Մենք շարժվում ենք առաջ, հաջորդ իրավիճակը սիրով ներկայացնենք ձեր ուշադրությանը, այն գյուղապետ Մանուկյանի կյանքից է։ Մեծ փոփոխություններ է սպասվում գյուղապետ Մանուկյանի կյանքում, ինչպիսի փոփոխություններ, իհարկե կիմանանք քիչ հետո։ Դիմավորենք։ Հովանեսյան, ես ինչ դիրդում գլխին։ Ինչ, Մանուկյան, լավ չի։ Այդ տղա որոշել ես խայտառակ անես ինձ։ Լավ էլի, Մանուկյան, հմի ես ամոդը։ Շատ է լավ։ Հիմա ես ոնց գյուղում էլ եմ անգամ։ Հա ինչ, սենց կերն ես մանկը գաս, քեզանից օրինակ կվերցնեն գյուղացիք։ Այդ տղել ես դիամուսնանամ։ Յա։ Չլնի սիրահարվել ես, Մանուկյան։ Երևանի չի զանգի։ Հետո։ Հետո ասիմ, որ բոլոր գյուղապետերը պետք ամուսնանան։ Ինչ խաբար ա։ Ես շատ գիտեմ, իրանց գլխի դուց օրենքներ են հանել։ Եբա, քիչ ես փսակում։ Աղջիկ չկա։ Ո՞նց աղջիկ չկա։ Սաղ գյուղ աղջիկ ա, ասես աղջիկ չկա։ Դե մեկին առաջարկի գնանք ուզենք։ Առաջարկեմ։ Օրինակ այն պլոտնիկ Ռաֆիկի աղջիկը։ Այն էստեջ։ Բա ուր ա։ Ռուսաստանա։ Ընտանիքով։ Չէ, բրիգադով։ Վարսավիր Գոհարի աղջիկան կուզես։ Ա, չէ, արանի Գեշարա։ Ինչն ա քեզ։ Ա, Գեշարա, տեսել ես նա ինչ ծևի Գեշա։ Յա, Մանուկյան, ինչն ա քեզ, նորմալ սիրուն աղջիկա։ Ա, Գեշա, Գեշա, համոր Գեշա, այ համոր։ Չտես մաս Գեշա։ Ա, ինչն ա քեզ, Մանուկյան։ Անտեսնելի Գեշա։ Ա, ո՞նց ա Գեշե Մանուկյան, երկար։ Այ, որս արա, վայ, տեսել ես ծևի Գեշա, Գեշարա, Գեշ, Գեշ։ Վայ, որս արա։ Արա Գեշ, արա Գեշ, Գեշ։ Ա, Գեշ չի, Մանուկյան, բոյով, սիրուն, երկար մազերով, կապուտ աչքերով, կարմիր դիպլոմով աղջիկա, ի՞նչն ա։ Մի րոպե։ Գուան ունես։ Մի տղա, մի աղջիկ։ Հա, ես տղուի դե խառնե։ Հիմա ի՞նչ հավանում ես Գոհարի աղջիկան։ Հավանելը հավանում եմ, այն ինձ աղջիկ չի տա։ Ա, ո՞նց չի տա, Մանուկյան, որ ուզես կտա։ Հա, որ ուզեմ կտա, աղջիկ չի տա։ Լավ, բա ի՞նչ անենք։ Այս սերոփը որ կա, այս գյուղապետանի կողքը էլի։ Այս սերոփը։ Հա։ Քեն սերոփի աղջկան էլ ուզեմ։ Չէ, չէ։ Խի։ Դե որովհետև ես ես եմ։ Այսինքն։ Այսինքն ես ես եմ։ Իսկ քենի RGX L-ա։ Հա։ Ալավ մտամուր ենք հերու գնում, այն Հակոբը որ կա, 6 հատ աղջիկ ունի, մեկը մեկից սիրուն։ Գնանք Հակոբի աղջիկներից մեկին ուզենք կանք։ Չէ։ Խի։ Նաստուն ակցիա է։ Ինչ ակցիա է։ Մեկին ուզում ես երկարին նվեր են տալ, ես կանի ոչ պայ։ Քել գիտես ինչ անենք, ամենաճիշտ են քո հարևան ռազմիկի աղջիկան էլ ուզենք։ Մի քիչ լեզվանի է, բայց ոչինչ, կբերես տուն։ Դու քո ձեռով կդզես։ Նա ոդն լացու։ Ոտերը ծուրակը բերես տուն, դու քո ձեռով կդզես հիմա։ Աշնելա շիլ։ Հա դե աչքա էլ Իմանուկյան։ Կբերես տուն, ինչ պետքա քո ձեռով կանես վայ։ Է որ ամեն ինչ ես ձեռով դիանեմ, էլ ուր եմ ամուսնանում, այն այն ձեռով կանեմ էլի։ Ոչ մեկի չես հավանում, տնաշ են։ Տունն ես մնալու։ Լավ, գոնե ֆիզկուլտի դասատու ասատուրի են բոյով աղջկան ուզենք։ Էնի ուրա թանկ կնստի։ Խի պտի թանկ նստի։ Էնին ձան ձեկան բոյով արվ ես նյատ ռոմինգով խոսամ։ Սանգում են։ Հա։ Իչ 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 Հա հա իչ Էլի էլի Հլա հլա Միքչե իչ
Իչ, իչ, ադե ինձ զալատարը միչ է, էլ չէ զիշնում, լավ չէ զիշնում, ես կիշնեմ. Այդ ովը? Կել են ինգերս կնացիք. Ինչ է եղի? Համբարձում նա, միշն է գաղջկան 70-ով բարշել ենք, կան ձերից մեր կոպեք փոխկա, գնանք ուզենք բերենք. Չեր դի, լով։ Բրավո, Մանուկյան և Հովանիսյան։